Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ապրիլի 22-ին կառավարության շենքում հանդիպում կունենա Տավուշի մարզի մի շարք բնակավայրերի վարչական ղեկավարների հետ։ Դեպի Երևան ու Երևանից մեկնող ավելի քան 1 տասնյակ չվերթ հետաձգվել են։ Հետաձգումների պատճառը Վասկուղու հատվածում իրականացվող աշխատանքներն են, ինչով պայմանավորված մինչև 13:30-ը թռիչքներ եւ վայրեջքներ չեն իրականացվում։ Հայոց Մեծ Եղեռնի զոհերի հիշատակի օրը ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի այցելուների համար Երևանի քաղաքապետարանը կկազմակերպի անվճար փոխադրում Հրազդան մարզադաշտի հարակից տարածքից ժամը 8:30-ից մինչև 22-ը։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հարակից շուրջ 2500 քառակուսի մետր հատվածում նոր պուրակ է կառուցվել, ջրավազաններ, շատրվանային համալիր, նստարաններ ու LED լուսավորության համակարգ։ Աշխատանքները սկսվել են նախորդ տարի ամռանը, 1 տարի չանցած պուրակը կհանձնվի բնակիչներին։ Հայաստանի տարածքում կան փակ ավտոճանապարհներ, փակ են Արագածոտնի մարզում Ամբերդ Բարձր լեռնային օթրևութաբանական կայանից դեպի Ամբերդ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Սյունիքի մարզի Տաթև Լծեն ավտոճանապարհը միակողմանի փակ է։ Արարատի մարզի Գետափնյա գյուղի մոտ գտնվող կամրջի հետիոտնի համար նախատեսված հատվածում տեղի ունեցել մասնակի փլուզում, ինչի հետևանքով կամրջով երթևեկությունը դադարեցվել է։ Ստեփան Ծմինդալլարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես Ռայն Անվադողերով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 22-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոններին։